իրավական շաբաթ։ Միջազգային մասնավոր իրավունքը դատարաններում չի կիրառվում, ոլորտի մասնագետներն օրենսդրական և պրակտիկ խնդիրներ են տեսնում։ Քաղաքացիական օրենսգրքի 5-րդ գլուխը իրավաբանական անձինք ենթակա է փոփոխությունների, իրավաբանների առաջարկները։ Միջազգային մասնավոր իրավունքի լիարժեք կիրառելիությունը մեր երկրի դատական պրակտիկայում բացակայում է։ Պնդում են միջազգային մասնավոր իրավունքի բարեփոխումների վերաբերյալ հայեցակարգի հեղինակները։ Ինչ խնդիրներ են այս ոլորտում տեսնում մասնագետները և ինչ լուծումներ են նրանք առաջարկում։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Միջազգային մասնավոր շրջանառությունը Հայաստանում գնալով աճում է իր հետ են գալիս խնդիրներ, սակայն օրենսդրական դաշտը մնում է անփոփոխ։ Արձանագրում է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դեկանի տեղակալ Արմեն Հայկյանցը։ Այս բնագավառը կարծես թե մնացել է ստվերում։ Ոչ ոք միջազգային մասնավոր իրավունքին առանձնակի մեծ ուշադրություն չի դարձնում, բայց ինձ թվում է սրա պատճառները ավելի շատ իրազեկության մեջ են։ Եթե բնագավառում իրազեկության աշխարհը մեծ լիներ, ինձ թվում է նաև օրենսդրական զարգացումները կընդգրկեին, կներառեին նաև այս շրջանակը։ Այս բոլոր խնդիրները լուծելու համար քաղաքացիական օրենսգրքի փոփոխությունների համատեքստում միջազգային մասնավոր իրավունքին առնչվող հայեցակարգ է շրջանառության դրվել։ Պարոն Հայկյանցն աշխատանքային խմբի անդամ է, նշում է, որ խնդիրները գալիս են նախ և առաջ իրավագիրար համակարգից։ Դատական համակարգ, իրավագիրար համակարգը պետք է սիրահոժար կոլիզոն նորմերի միջոցով, երբ ընտրվում է օտարերկրյա իրավունքը, սիրահոժար ուսումնասիրի օտարերկրյա օրենքները, կիրառի օտարերկրյա օրենքները։ Փաստաբան Տարոն Սիմոնյանը համամիտ է, որ այս բնագավառում խնդիրներն ավելի են, քան մյուս ոլորտներում։ Օբյեկտիվ պատճառներով իրավական հարաբերությունները միջազգային տարը նոր է սկսել մասնակցել, իսկ սուբյեկտիվ պատճառը կրկին իրավագիրար անձանց է առնչվում։ Եթե մենք գործադիր իշխանության ներկայացուցիչների հետ շփվելիս խնդիրներ ունենում ենք, ու չենք կարողանում մեր իրավաչափ պնդումները առաջ տանել, ստիպված գործը տանում ենք դատարան, կամ պետական մարմինն է գործը տանում դատարան, և արդյունքում դատավորը, եթե լավ չի կարողանում ըմբռնել գործի ամբողջությունն ու բովանդակությունը և մասնավոր իրավունքի դրույթների կիրառելիությունը դրանում, այստեղ ենք խնդիր ունենում, այսինքն մենք արդարադատություն չենք կարողանում իրականացնել, չենք կարողանում մասնակից լինել արդարադատության իրականացման ու մասնավոր իրավունքի դրույթների ճիշտ կենսագործման։ Իրավիճակը փոխելու երկու տարբերակ է առաջարկում պարոն Սիմոնյանը՝ լրացնել եղած օրենսդրական բացերը և խորացնել իրավագիրառող անձանց գիտելիքները։ Շատ իրավագիրար մարմիններ գտնում են, որ իրականում կա օրենսդրական բաց, բայց իրականում չի լինում այդպիսի բաց, ասենք կարծեցյալ օրենսդրական բաց է։ Մարդկանց պետք է ճիշտ ներկայացվի, որ օրենսդրությունը առկա է, իրավական նորմերը առկա են, պարզապես պետք է տեսնել այդ իրավական նորմերը։ Քաղաքացիական օրենսդրությամբ կորպորատիվ իրավահարաբերություններին տրվել է անկատար կարգավորում։ Խոշոր բաժնետերերի և ընկերությունների շահերի միջև բացակայում է հստակ սահմանագիծ։ Տեղի է ունեցել օտարերկրյա իրավունքի փոխառում մեր իրականություն առանց ազգային առանձնահատկությունների հաշվառման։ Այս ամենը մասնագետների համոզմամբ ստեղծել են մի իրավիճակ, երբ անհրաժեշտ է վերաիմաստավորել և վերաարժևորել կորպորատիվ իրավահարաբերությունները, լուծելով ոլորտում առկա մյուս խնդիրները։ Քաղաքացիական օրենսգրքի փոփոխությունների համատեքստում մասնագետները հայեցակարգային լուծումներ են առաջարկում։ Կոնցերն դիալոգ փաստաբանական գրասենյակի ավագ գործընկեր Արամ Օրբելյանը քաղաքացիական օրենսգրքի 5-րդ գլխում իրավաբանական անձինք առանձնացում է տեսական մի խնդիր, որն առավել շատ ունենում է պրակտիկ հետևանքներ։ 5-րդ գլխում կրկնվում են մի շարք դրույթներ, որոնք հետո կրկնվում են առանձին օրենքներում։ Երբեմն կրկնվում են, երբեմն այլ ձև են կարգավորվում։ Օրինակ, համանախագահ պատասխանատվության ընկերությունների մասին ամբողջ դրույթները կամ դրանց մեծ մասը իրենց արտացոլումն են գտնում հատուկ օրենքում, համանախագահ պատասխանատվության ընկերությունների մասին օրենքում նույնը բաժնետիրական ընկերությունների մասին կարգավորումներն են։ Ըստ պարոն Օրբելյանի, ստացվում է, որ նույն ինստիտուտները կարգավորվում են երկու տարբեր իրավական ակտերում՝ քաղաքացիական օրենսգրքում և հատուկ օրենքներում։ Արդյունավետությունից ելնելով, փաստաբանն առաջարկում է երկու գործողություն իրականացնել։ Անհրաժեշտ է տվյալ դրույթները պահպանել կամ քաղաքացիական օրենսգրքում և ընդլայնել, կամ քանի որ կա արդեն առանձին օրենսդրություն, պետք է այդ իրավաբանական անձանց ամբողջ հատվածը ավելի կրճատել, հանելով առանձին կարգավորումներ, թողնել ընդհանուր սկզբունքային դրույթներ։ ԵՊՀ-ի իրավագիտության ֆակուլտետի քաղաքացիական իրավունքի ամբիոնի վարիչ իրավաբանական գիտությունների դոկտոր Վահրամ Ավետիսյանը հավելում է. քաղաքացիական օրենսգրքում կան գեղեցիկ և գրագետ շարադրված նորմեր, որոնք գործնականում կիրառելի չեն։ Այս չարքին մասնագետը դասում է դուստր և կախյալ ընկերությունների ինստիտուտը։ Մենք առաջարկում ենք ներմուծել հսկող և հսկվող իրավաբանական անձանց, ընդհանրապես անձանց ինստիտուտը,
որը հնարավորություն կտա բոլոր իրավիճակներում բացահայտել իրական պատասխանատուների շրջանակը և սահմանել դրանց պատասխանատվության հիմքերը։ Քաղաքացիական օրենսգրքի իրավաբանական անձին կրխի փոփոխությունների հայեցակարգով, որի համահեղինակն է նաև Վահրամ Ավետիսյանը, աշխատանքային խումբը նպատակադրված է վերլուծել կորպորատիվ իրավահարաբերությունների էությունը և դրանց առանձնահատկությունները, բացահայտել կորպորատիվ տիպի իրավաբանական անձանց, վերհանել կորպորացիայի հիմնադրման, վերակազմակերպման և լուծարման իրավակարգավորման հիմնախնդիրները և այլն։ Մենք փորձելու ենք այս փոփոխություններով հիմք դնել այլ օրենքներում, օրինակ բաժնի տիրական ընկերությունների մասին օրենքում, սահմանափակ պատասխանատվության ընկերությունների մասին օրենքում համապատասխան փոփոխություններ կատարելուն, քանի որ ներկայումս մեր համար գերխնդիր է փոքրամասնություն կազմող բաժնետերերի կամ մասնակիցների և խոշոր բաժնետերերի կամ մասնակիցների շահերի հավասարակշռման խնդիրը։ Այսինքն մենք փորձել ենք քաղաքացիական օրենսգրքում դնել այդ հիմնակարերը, հետագայում այս գաղափարները, այդ շահերի հավասարակշռման գաղափարը պետք է զարգացնենք արդեն այլ օրենքներում։ Նշյալ օրենսդրական փոփոխությունների արդյունավետ գործարկումը նախ և առաջ կախված է իրավակիրառողից, այնպես որ բարեփոխումներից հետո պետք է մտցնել այն պրակտիկայում օգտագործելու մշակույթը։ Հակառակ պարագայում կրկին կբախվենք նույն իրականությանը։ Ահա այն ճառազացել է իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։